Բարևորներին, դուք գտնում եք Emerald Ruben-ի հայկական ալիքում, դուք եք ասում Ruben-ը, ոսի մենք խաղալու ենք Clash Royale։ Հիմա կարծում եք ինչ ուր է ես 7 ամիսը։ Ուրեմն ես ինչ ենք 7 ամիսից ավել, հա։ Ուրեմն ես ընթացքում մոռացել ֆորմատ ենք ալե կոմպու, ես մոռացել եմ account-ի parole, password-ը։ Դրանով չի կարող մտնել ու սկսեցի խաղալ Clash Royale, հենց account-ով խաղացել եմ 2 ամիս, Morden Arena-ինը։ Ունեմ 3 հատ լեգա։ Ուսեմ ենք խաղանք ես թազայ սպիտանյան, մի ժամ առաջ դուրս եկել տրայնում էլիքսիրում, այսքան 3 անգամ արագ է տալի էլիքսիրը։ Ու հենց նոնից բիսպլատ տվեց էսի, հիմա մենք փորձենք կարոտը սարքենք, հենց որ սարքեմ ես ես կմիանը։ Ես սարքեցի, հեսա, հիմա վստրանուխ փորձենք ես սպիտանյան անցնել, ունեմ եթե 3 հաղթանակ հասած 1000, ստեղ 20 դետքի, 3 հատ էպիկիսկի ու 10000 վերջում, ու տարյարետ շատ ենց փողալում, եթե ինը հատ կրենք, ես որ ամեն ընկտելից փոխատարում ես, ու պորձենք հաղթել, ունեմ ու ինը որդ լևել, ու դուտի որդան, հատան, ունեմ ես ստեղ ասեցի, նաշնայ բրեյդի մանած կարգոն չորտոն ու տատոն ու մենցավոր բան ինձ պետը գրամազուրջեց հետ ես վիդյոյի տակ հավակ ենք 5 լայք ուսի դուրսի է հաջորդ սերյան ու ես հաջորդ սերյայում սարք են նոր կլան ու մենք մեր պատկուշիքներով մենք ենք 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 խաղանք դրամարի ժանրից ընդամենը արդեր ինում լայք ունենք ես ինով լեղում ժանրը ինդ պատի այսի Ամենի դավայ նորմալ է դա։ Ու մենք զգում ենք շատ բան։ Պետք է ընդհանրապես քիչ օր կարող ենք ապրել։ Դա թեշտ առաջին է, ուզում ենք շարունակենք։ 2 օր է, չէ՞, լինում է սրանից էսի որ բրծում եմ, միանք սկսեմ անջատեմ այս կնդիսի, կգցեմ յութուբ ու էլիք սկսեմ նկարել սրա շարունակությունը, տլինի երևի 2 սերիա, չեմ կերկու, 3 սերիա դաժը։ Այն մոյս ինքյով տեղը, բոշկա, տրայնի մելիք սիրը բոշկա ասեմ, խաղում բոշկա ինքյով ուրեք կանա, ուրեք սիրա։ Lava, bueno, la parte. Yo está suma. Bueno, давай. Ստացվում է, ովքեր կցանկանան ինձ հետ խաղան, հավակում եք ինգլայքը ասենք ես ես հիձում պատկիչիկ կանալի համար շատ թիճա, ահավոր թիճա, ու ես ինձ կանալի ակտիվություն ինգերալ եմ
En account se me quedé mi banana, así no sé, ya no me hay que caer nunca. Cansada, es que es una hay que caer nunca. Es mi por hay que caer nunca, es aquí que puede ser la parte de mí. Es que aquí que tiene para mí ver a cambio, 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 ver Jan, eso es que no,